Ամերիաբանկը որպես Lion Finance Group միջազգային ֆինանսական խմբի մաս ներառվել է աշխարհի առաջատար բորսաներից մեկի՝ Լոնդոնի ֆոնդային բորսայի FTSE 100 ինդեքսում։ Որպես LFG խմբի անդամ Ամերիաբանկն առաջին հայկական հաստատությունն է, որն ընդգրկվում է Լոնդոնի ֆոնդային բորսայի 100 խոշորագույն ընկերությունների շարքում՝ խմբի շուկայական կապիտալիզացիայի մեծության շնորհիվ։ Սա նշանակում է, որ մենք եւս մեկ քայլ արեցինք, որպեսզի թե բանկային համակարգը, թե մեր տնտեսությունը միջազգային ասպարեզում ավելի լավ երևա եւ հստակ Հայաստանի Հանրապետություն դնենք միջազգային քարտեզի վրա։ Այդ տեսանկյունից հատկապես ֆինանսական համակարգի համար դա շատ կարեւոր է։ LFG խումբն ինդեքսին պաշտոնապես կմիանա 2026 թվականի մարտի 20-ին շուկաների փակումից հետո։ Փոփոխությունն ուժի մեջ կմտնի 2026 թվականի մարտի 23-ին։ FTSE 100 ինդեքսում ընդգրկված են HSBC, Lloyds Banking Group, Rolls-Royce Holdings, Coca-Cola, AstraZeneca առաջատար միջազգային ընկերություններ։ Շուկայական արժեքով LFG-ն առաջ է անցել Burberry-ից, EasyJet-ից։ Մեր հաջողությունը հաստատում է Ամերիաբանկի զարգացման ռազմավարության կենսունակությունը, որը հիմնված է հաճախորդակենտրոն մոտեցման եւ թվայնացման ժամանակակից լուծումների ներդրման վրա։ Լոնդոնում ցուցակված լինելու հանգամանքը արդեն իսկ վկայում է Ամերիաբանկի ռիսկերի կառավարման համակարգի, կորպորատիվ կառավարման համակարգի, թափանցիկության, շրջակա միջավայրի և սոցիալական ռիսկերի գնահատման համակարգերի համապատասխանության մասին միջազգային լավագույն փորձին։ Լոնդոնի ֆոնդային բորսայի այս ինդեքսում ներառվելը նշանակում է նաև, որ միջազգային ներդրումային մասնագիտական համայնքը բարձր է գնահատել Ամերիաբանկի զարգացման ռազմավարությունը և դրա իրականացման շնորհիվ գրանցված արդյունքները։ Ընդհանուր առմամբ FTSE 100-ում ընդգրկվելը նպաստում է Հայաստանի տեսանելիության ու հեղինակության բարձրացմանը։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։